Ահա արգելեր ուսադիտողներ, մենք գտնվում ենք հյուրասրահում եւ արդեն անոնս արել ենք Վաղ Առավոտյան եւ այս պահին արդեն շտապ ենք ներկայացնել թեման։ Հայ բարեգործական ընդհանուր միության կանանց հզորացման նախագծի շրջանակներում իրականացվող ծրագրերը նպատակ ունեն խթանելու կանանց կարողությունների զարգացումն ու լիարժեք կիրառումը։ Մի շարք փուլերից բաղկացած կին ձեռներեցներ կարևոր ծրագրի մարամասների մասին էլ կզրուցենք այս պահին։ Այո, իրական խոսելու ենք, թե ինչպես կարելի է կին ձեռներեցներին զարգացնել, թե ու թիկունք տալ, որպեսզի նրանք ավելի մեծ նվաճումներ ունենան, բայց ես միևնույն է համոզված եմ, որ հայ կանայք բնատուր ձեռներեցներ են, դա մի առանձին թեմա է եւ սիրով ներկայացնենք մեր հյուրերին հայ բարեգործական ընդհանուր միության Հայաստանի գործադիր տնօրեն Դալար Կազանչյանն է, մեզ մոտ բարելույստիկին Դալար։ Լավ եք արթնացել։ Շատ լավ, այո։ Դուք կին ձեռներեց ձեզ համարում եք։ Եվ նաև այո, ինչու՞ չէ, բայց ոնց որ ասում եք Հայաստանի մեջ փնաստով հայ դիգիները շատ այսպես ինքնադուր բան ունին ծերներեց դառնալու, ուղղակի մնում է մեր ծրագրին, որպեսզի իրանց իրապես ամեն սկիլզերով պատրաստենք, որպեսզի իրենք կարողանան կյանքի կոչել իրենց ծրագրին։ Ադամանդը պետք է հասկեր, որ ավելի գեղեցիկ լինի եւ փայլի, չէ՞, տիկին Դալար։ Անցնենք առաջ, ներկայացնենք մյուս հյուրերին, կին ձեռներեցներ ծրագրի համակարգող Տաթևիկ Մանուկյանն է մեզ մոտ, բարելույս Տաթևիկ, եւ երիտասարդ արհեստավարժների Երևանյան խմբի ղեկավար Հայկազ Նահապետյանը։ Բարելույս։ Բարելույս։ Հայկազ, վտանգավոր չէ՞ կանանց այդքան թեվութիկունք տալ ձեռներեցության։ Բնականաբար ոչ, եւ որքան որ մենք կարողանանք մեր ուժերի չափով օգնել, որպեսզի կանայք զարգանան ձեռներեցության ոլորտում եւս փորձեն կայանալ, կարծում դա ողջ Հայաստանի եւ հայության համար կլինի միայն նպաստավոր։ Իհարկե, կատակեցինք եւ հիմա բուն ծրագրին։ Այո, արդեն անցնենք կին ձեռներեցներ ծրագրին, որովհետեւ բաղկացած է մի քանի փուլից եւ առասարակ բացենք այդ փակագծերը, թե ինչ է իր մեջ ներառում ծրագիրը։ Այո, ուրեմն իրականության մեջ մի քանի փուլերը հետեւյալն են։ Առաջին հերթին մենք շատ կարեւորում ենք, որ իրոք գտնենք այն կանայք, ովքեր իրոք պատրաստ են օգնությունը ստանալու, որովհետեւ կան շատ, գիտեք ինչպես, հա, կարող է 500 հոգի լինի, որ ինչ որ խաղապար կարող են ունենալ բիզնեսային ու կամած-կամած մակրվելով հասնում ենք այն կանանց, ովքեր իրապես պատրաստ են այդ խաղապարը կյանքի կոչել, կամ որոնք արդեն ունեն բիզնես, որոնք ուզում են մեծացնել այդ բիզնեսը։ Մենք երկու տեսակի խմբերին անդրադառնում ենք այս մեր ծրագրով։ Գալիս եք օգնում։ Ուրեմն առաջին հերթին իրանք գալիս են եւ ստանում են գիտելիքներ։ Մենք շատ լուրջ դասընթացային փուլ ունենք, որը բաղկանում է 12 շաբաթից։ Ուրեմն ամեն շաբաթ իրենք գալիս են ստանում են այդ գիտելիքները, բիզնես պլանի վերաբերյալ, հարգային ճաշտի վերաբերյալ, մարքեթինգի վերաբերյալ։ Մենք իրենց գցում ենք մենթորների հետ, որոնք կարող են հենց իրենց բիզնեսի մեջ բնակավարում մասնակետ լինեն։ Իսկ հետո տրամաշնորային կոմպոնենտ կա, իրենք ընդհանուր առմամբ մրցում են գայացնում իրանց մեջ եւ ժյուրիի անդամներ ունենք, որոնց արչեւ իրենք իրենց բիզնեսի խաղապարներն են ներկայացնում։ Շահողները ստանում են փոքրիկ տրամային տրամաշնորներ, իսկ նրանից հետո մի տարի շարունակ մենք հետևում ենք իրանց ու շարունակում ենք տրեյնինգները, իրանք իրար հետ կապի մեջ ենք տնում, մեր ամեն գին ծերներեցները արդեն իրար հետ կապեր ունեն բիզնեսային, որը շատ հետաքրքիր եւ նաեւ կոմպոնենտ է մեր այս ծրագրին։ Այսինքն դուրս եկել է բանկային համակարգի նման, պարզապես բիզնես ծրագիր են ներկայացնում բանկում, բայց դեզ մոտ արդեն մի փոքր ուրիշ է դասընթացը, ասում, որովհետեւ իրականության մեջ մեր մոտ սոցիալ կոմպոնենտը մեր այս ծրագրի շատ ուժեղ է։ Մենք կարծում ենք, որ կանայք մանավանդ Հայաստանի մեջ ոչ թե պարզապես տրամաշնորային կամ բանկային համակարգով աճակցության գարիք ունեն, այլև գարիք ունեն այդպես հետևողական ցևով իրանք իրանց ընտանիքի մեջ սկալու բանը ունենան, առիթը ունենան, ու մենք փորձում ենք այդ առաջարկել իրանք։ Հիմա մեզ նայում են հեռուստադիտողներ, շատ կանայք են նայում, որոնցից մեծ մասը գուցե չի մտածել, բայց շատ գուցեր որպեսի ձեռներեց բիզնեսմեն դառնար, այսպես բիզնես լեդի դառնար։ Ինչ է պետք անել Տաթևիկ առհասարակ։ Հիմա տեսեք, վստահ եմ շատ կանայք հիմա նայում են, գուցե իրենց մեջ արթնանասեր, եթե 4 հեռուստադիտողի մոտ հիմա արթնանասեր ու ձեր պրոյեկտին կան մասնակցեն, դա կլինի ֆանտաստիկ ցուցանիշ։ Ինչ պիտի նայի հիմա տանը նստած մի քին հեռուստադիտող։ Առհասարակ պետք է ունենա երազանք, սկսենք այդտեղից, հա, այսինքն ինքը սիրի իր բիզնես գաղափարը, զբաղվի նրանով, ինչ որ իրեն դուր է գալիս։ Եթե նայենք հետ, երկու տարիների ընթացքում
տարբեր տեսակի ոլորտներից, այսինքն ունեցել ենք մասնակիցներ, երբևէ չենք սահմանափակել, այսինքն եղել են թե գյուղատնտեսության ոլորտից, տուրիզմից, նորաձևություն է եղել, հա, արվեստի ոլորտից, քաղաքական ծառայություն միջազգային, կարևորը ունենակ նպատակ ու երանգ։ Այո, այո, եւ կարևորը ամենա, որ դուր գա հենց իրենց են, ինչ որ իրենք անում են եւ պարտադրված չան են դա։ Տարիքային սահմանափակումություն ենք, այսինքն մեզ միշտ հարցնում են միջավայրը։ Այո, մինչև 30 տարեկանը ոչ։ Միշտ երիտասարդներին են ընդունում դրա համար, կարծում կարևոր է։ 18-ից սկսած կարող են մասնակցել մեր ծրագրին եւ չմտածան իրենց տարիքի մասին, որովհետեւ եթե դուք 80-ն անցեք։ Ինչու՞ չէ։ Այո, այո։ Եթե ունեք բիզնես, եթե ունեք տարիքը կարճունի, այո, պետք է կարծում մասնակցել։ Այո, որովհետեւ մենք շատ ոգևորված ենք լինում, երբ որ տարիքով նույնիսկ մեծ մարդիկ են մասնակցում մեր ծրագրին, ոչ մի խտրականություն չկա առհասարակ եւ մենք նույնիսկ չգիտեմ, անընդհատ իրենց փորձում ենք սատարել, ամեն ինչով օգնել, եթե տեխնոլոգիաների հետ կապված է, օրինակ մենք ունենում ենք օնլայն հարթակում, ինչ որ մեր դասընթացները օնլայն հարթակում են տեղ ունենում, փորձում ենք այդտեղ ամեն անգամ ես իրենց համար առանձին դասընթացներ եմ անցկացնում, օգնում եմ Excel, Word եւ այլն, այսինքն որ իրենք հանգարցակի չնեղվեն, որ ինչ որ բանից հետ են մնացել։ Ահա, շատ լավ, 4 ամիս շարունակ դասընթացներն էս առաջին փուլն է, այնուհետև մրցույթ է լինում, որից հետո հաղթողին դրամաշնորը լինում։ Այդ մրցույթը ինչպես է անցկացվում եւ ինչ չափանիշների պետք է համապատասխանեն։ Մեր ցույցից արած մի բան նշեմ, որ մենք եւ նաեւ խդրականություն չենք տնում շրջաններից, որ կարող են մասնակցել։ Մենք շրջաններից եկող մասնակիցներին համար տրանսպորտային եւ նաեւ ծախսենք հոգում։ Այսինքն մենք ոյևէ մեկ ամենահերու հերագյած քյուղից, նույնիսկ եթե լինի այդ ընդրված գինը, ծերներեց խաղապարով, մենք պատրաստ ենք իրանց բերել Հայաստան, որպես ինքը մասնակից դառնա այս ծրագրին։ Այդ ճիշտ բանին իմ առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որից հետո վերադառնանք ու շարունակենք զրույցը։ Ես Անիկն եմ, ապրում եմ Արարատի մարզի Զանգակատուն համայնքում, զբաղվում ենք ջրերի արտադրությամբ։ Ես Ալփինեն եմ Երևանից, զբաղվում եմ կանաց կոշիկի արտադրությամբ, ժառանգել եմ հայրիկիցս, փոքրուց այդ աշխատանքի մեջ եմ։ Մենք Դոնարա եւ Անուշ Չիբուխչյաններն ենք, ապրում ենք Տավուշի մարզում, աշխատում ենք Երևանի պետական համալսարանի Իջևանի մասնաճյուղի դեկորատիվ կիրառական արվեստի ֆակուլտետում։ Այդիկ նայք, վեր կացեք տեղից, շարժվեք։ Բոլորը, ովքեր փնտրում են աշխատանք, կարծում եմ պետք է դիմեն եւ իրենց բիզնես գաղափարը զարգացնեն եւ շարունակեն իրենց գործը։ Եվ խոսենք արդեն մրցույթի մանրամասների մասին։ Ովքեր են լինելու հաղթողները, ինչ չափանիշների պետք է համապատասխան։ Հոլովակում տեսանք մրցույթից կադրեր։ Մրցույթին մասնակցում են միայն այն մասնակիցները, ովքեր արցել են ծրագրի հիմնական առաջին փուլին, այսինքն կրթական մասը ավարտել են եւ իրենց առաջարկվում է մասնակցել արդեն այդ մրցույթին։ Իրենք նախապես ունենում են գնահատականներ, այսինքն մենք ունենում ենք տնային առաջադրանքներ, տեստեր եւ այնուհետեւ գալիս է մրցութային պահը, որտեղ արդեն ժյուրին ընդունակ են, հեշտ են սովորում, եթե դժվարանում են մի քիչ, բայց բավականին ընդունակ են։ Հայկազին եմ ուզում հարցնել, երկար ժամանակ կանայք խոսում են, հայկազը այդ տասկում լուր լսում էր, Երևանյան խմբի ղեկավարն է, արեստավարժների, ինչ է կատարվում այդ խմբում, ինչ եք սովորեցնում, այն փոքր մանրամասն պատմում։ Ուրեմն ՀԲՄ երիտասարդ արեստավարժները, երիտասարդ մասնագետների խմբեր են աշխարհի տարբեր քաղաքներում, մոտ 36 քաղաքներում ունենք խմբեր։ Այնպիսի մարդիկ են, ովքեր արդեն իրենց կարիերաներում հասնեն որևէ նվաճումների եւ այս պահին իրենց ժամանակը, գիտելիքներն ու ռեսուրսները օգտագործում են համայնքային զարգացման ծրագրերի համար։ Եվ այդ շրջանակներում մենք եւս միացանք տարածելու ՀԲՄ Կինձերներսներ ծրագրի տեղեկացվածությանը եւ մեր տարբեր խմբերում մոտ 18 տարբեր քաղաքներում անցկացվում են միջոցառումներ, որոնց միջոցով նպատակ ունենք ինչպես բարձրացնելու տեղեկացվածության մակարդակը ծրագրի մասին, այնպես էլ հավաքագրելու համապատասխան միջոցներ ծրագրի շարունակականությունը եւ ընդլայնումը ապահովելու համար։ Ծրագրի մեկնարկը տրվեց Երևանում, որտեղ կազմակերպեցինք սպորտային միջոցառում։ Այնուհետև, այսպես ասած, էստաֆետը փոխանցվելու է մյուս քաղաքներին եւ հաջորդի լինելու են միջոցառումներ Լիոնում, Նյու Յորք, Լոնդոն, Մոսկվա, աշխարհի տարբեր, այո։ Այո, աշխարհի տարբեր քաղաքներ։ Բոլոր քաղաքները թվարկենք եւ հավաքնանք։ Հունիսի 15-ին վերջին քաղաքը Փարիզում է լինելու, սակայն դրանով ավարտը չի տրվելու եւ վերջնական ավարտը տրվելու է գլոբալ մեր YP հավաքի ֆոկուսի ժամանակ,
հուլիսի 18-ին քանի պատրաստիկ ինձերներ ունենք, որը ծրագրի շրջանա ունեք այդպիսի վիճակագրություն 75 մենք ուրբաթորը գնում ենք Արցախ, որտեղ Արցախում էլ ենք սկսում, եւ մինչեւ տարվու վերջ էլի մի հատ 25 հոգիանոց խումբ կունենանք Հայաստանից։ Իսկ հաղթողների թիվը ինչքան է լինելու։ Մենք համարյա 40%-ից ավել արդեն մեր կանանց կարողացել ենք դրամաշնորհեր տալ, որտեղ ոչ թե միայն մրցույթի ժամանակ շահողները որ ստանում են, մենք եւ նաեւ մեր շատ մեծ ցանցի միջոցով Սփյուռքի մեջ տարածում ենք լուրը եւ ստանում ենք մարդկանց հետաքրքրություն, որ ուզում են այ այս գիննա ինձ հետաքրքիր, այ այս հայ կանայք ի վերջո բիզնես սկսելը դա կատակ բան չէ ու ամբողջ պրոցեսը շատ բարդ է։ Հայ կանայք կեսից հիասթափվում են, հետ են քաշվում, թե ամեն դեպքում առաջ են շարժվում։ Չէ, ըստ ծրագիր չէ։ Իսկ որքան ժամանակ է ինչ գործում է այս նախագիծը։ 1.5 տարի եւ լինելու է շարունակական։ Այո։ Ես շատ լավ, եկեք եւս մեկ անգամ հիշեցնենք, եթե կան ցանկացողներ, իսկ ես համոզված եմ, որ շատ են, ինչպես կարող են դառնալ այս ծրագրի մասնակիցը։ Եկեք կետերով շարժվենք։ Հիմա նստած տանը նայում են մեզ, առաջին ունենալ երազանք, նպատակ, գաղափար, ճիշտ է։ Այո, դիմելու համար արդեն հուլիսին մենք կսկսենք հավաքել նոր խումբը, որը կսկսվի աշխատել արդեն սեպտեմբերին։ Դիմելու համար պետք է այցելեն մեր կայք agbu.am կամ մեր Facebook-յան էջով, հա, agbu armenia, եւ այնտեղ արդեն կտեսնեն հայտարարությունը, մտնում են, կարդում են ծրագրի մասին եւ լինկը կցված է, որտեղ պետք են հա մտնեն եւ այնտեղ արդեն հարցերին պատասխանելով դիմումը ստանում ենք մենք, այո։ Իսկ հետաքրի է, ինչից են ամենաշատը դժվարանում կանայք բիզնեսի ոլորտում, այսինքն հարաբերություններում, փոխհարաբերություններում, ինչն է ամենաթույլ օղակ այսպես ասած։ Գիտեք, իրենք մի քիչ վախենում են։ Այդ վախը կա ամեն աշխարհի երկրներում, մանավանդ կանանց մոտ։ Իրականում է պետք չէ վախենալ, պետք է շատ անվախ լինել, ոչ մի կոմպլեքս չունենալ։ Դիմեցեք, ինչ էլ որ եթե պակասա կօգնենք մենք, կգտնենք մասնակիցներ, այսինքն այստեղ սահմաններ չկան։ Մի հատ դալարին նայեք, դալարը պատկերացնեք ինչ ոգի կտա մի անգամից, դե դուք դեր բիզնեսում կհաջողեք, շնորհակալություն։ Եկեք նշենք, որ իսկապես տարիքային սահմանափակում չկա այնպես, որ չընկճվեք եւ չմտածեք, որ տարիքը ձեզ չի ներում եւ դուք չեք կարող սկսել ձեր բիզնեսը։ Յուրաքանչյուր տարիքում ձեզ տալիս են այդ հնարավորությունը։ Ի վերջո դուք կլինեք շեֆը։ Այո։ Դե, դա շատ կարեւոր հոգեբանական բան է։ Շնորհակալ ենք ձեզ, մենք շարունակում ենք մեր եթերը եւ այս պահին գովազդային դաթարը մեզ մոտ է։